Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, մենք էլի մեր հանդիպման վայրը չենք փոխում։ Իմ մոտ այս տպավորությունն է ստեղծում, դատախազությունը երևի ուրախանում է մեր ամեն գնալ գալու, որտեղ մեզնից որևէ մեկը ցանկություն չունի իր գործերը թողի։ Նամանավանդ Արցախի մեր ժողովուրդ հազար ու մի պրոբլեմ ունի, որ ձեր կառավարությունը այդ պրոբլեմները չի ուզում լուծի, այսինքն մենք պարտավոր չենք ամեն անգամ գանք։ Բայց եթե հարցը այնպես է դրված, որ մեր դիմաց փորձումա դատախազությունը միած այսպես ոսկոր շպրտի, ուրեմն ստեղ ոչ շուն կա, ոչ էլ տուզի, եթե դաժե շանեթ համեմատեք, մենք կարող ենք գամ փրշներ լինենք, հանգարց սաղին կուրտան, որովհետև ամեն ինչ ունի իր չափ ու սահմանը, ու այսօրվա օրը շատ սիմվոլիկ է, որտեղ Տիկին Աննա Վարդապետյան հանգարց մտկովը չանցնի, որ սա մարտի 1-ի գործ կարող է դուսարկես, որտեղ ես եղել եմ տուժողի ներկայացուցիչ, ու ի սկզբանե հասկացել եմ, թե ինչ Women Club էր, կամ ինչ շոու ծրագիր էր, կամ ինչ Բկո Հայկո են անում այդ մարտի 1-ի դատական նիստով։ Դուք մարտի 1-ը կորցրած, կլանած մարտիկ եք այսօր ամբողջ իրավապահ համակարգը։ Դուք այդ կերել եք, որ դուք դա կերած չլնեիք, այսօր Արցախը չէր հանձնվելու, որտեղ մարտիկ հավատալու են, որ կա պատասխանատվություն, կա պատժելություն։ Այդ հիմա որ բոլորդ մեկ էլ կգրեք, մեկը Քոչարյանի աջակիցնա, մեկը Սերժի, մեկը եսի մնդե Նիկոլի, հիմա ուզում ձեզ բոլոր այդ սուրբ երրորդությանը ասեմ, որ Քոչարյանը սարքեց մարտի 1-ը, Սերժը վայելեց մարտի 1-ը, Նիկոլն էլ մարսեց մարտի 1-ը Պոլնստու, ոչ մեկի կողմն էլ չեմ, ու հանգարց որևէ մեկի մտքով այդ Քարամյանը, Աննա Վարդապետյանը հանգարց չանցնի, որ մենք սենց գնալու ենք գանք, ուրեմն սա ոչ այն հանգարց են տահաս մարտիկ կան, ոչ գրանտի շրջանակներում է, ոչ լայքի, ոչ էլ ձեր դիզլայքերի շրջանակներում է։ Այսօր եթե մարտի 1-ին սահմանադրական կարգ տապալեցին, հոկտեմբերի 27-ին իշխանություն գլխատեցին, սրանք այսօր իրանց անպատժելությունից օգտվելով մեր երկիրը հանձնեցին, ու հանգարց մեկը չասի Ղարաբաղը հանձնեցինք, նախ դա ձեր համար Ղարաբաղ չի, Ղարաբաղ չի, դուք եք տարբեր բաղերում ու քոլերի տակ մեծացած, դա Արցախ է, ու այսօր եկանք հասանք նրան, որ մի ամբողջ մեր երկիրը հանձնեցին, ու հանգարց մեկը չասի, հա դե որ հանձնեցին, գնացեք հետ բերեք, գնացող էլ ենք, հետ բերող էլ ենք, դուք եք ով չեք, որովհետև ոչ մեկը չեք հասկանում։ Տիկին Վարդապետյան, այս 4 ամիս է, մենք ենք ու չկայինք, բավշե, մենք գիտակից մասը չկայինք, ուրեմն սենց պտի ես թուլեքը, ես փնթի, չգիտեմ, տեցի կրու կանգնողները, մարս էլ ես Արցախի փողերը, հա, ու ընես չի, որ մենք փողերի հետևից ենք ընկել։ Տիկին Վարդապետյան, դու շատ կուլտուրական ես, բայց քեզ ասեմ, մենք փող վազվռատանող չենք, մենք երկիրն ենք ուզում վազվռատանենք, որովհետև այդ երկիրը չի փակվել, չի հանձնվել, այդ երկիրը ծախել են փողի դիմաց, արխիվը վառել են, որ հանգարց ես փնթի բոմժեր, ես Միշկա, Գարիկ, դո չգիտեմ Կոմիտաս, ես չգիտեմ Հովիկ Աբրահամյանի թուլա, Շվե Արմսվիս բանկի կառավարիչ, Քոչարյանի շուրջ բոլորը, շուրջ պարող պղնձի մոլիբդենի էլ փնթի գողցող սաստավը, հիմա չասեն ժարգոն, բա դու գողացող է, չեն, իսրանք գողցող են, պրոստը որ պակրշկան տարել են, չեն դատվել, կամաց-կամաց հասել են Արցախի փողերին։ Տիկին Վարդապետյան, ես 4 ամիս է, դու գիտես, ես չեմ է երկրի դատախազը, ես որ երկրի դատախազը ըլնեի, հոկտեմբերի 19-ին հաղորդումը տվել ենք, հելը միատ ես պրոստ էլի, այսքան փաստված ու սխեմաներով, հոկտեմբերի 20-ին առնվազն, այս լեյտենան Շմիտի թուլեքը, սրանք, արդեն պտի ձերբակալված լինեին, ի՞նչ նա, որ դուք չեք կարում նախաքննություն անեք, ի՞նչը, այս էլ մարտի 1-ի գործնա, ուզում եք Զեյթունի պես մեզ հոգնացնեք, ու դուք նստեք, կտես սաղդ փող հավաքեք, այսինքն դուրս է գալի, որ մենք հաղորդում ենք տալիս հանցագործության մասին, այս են սխեմաներ են կազմում, ամեն ինչ ցույց ենք տալիս, դուք ես ես նայեմ, ասում եք, վայ, այս մարդը 27 միլիոն ա տարել, աստված էլ ասե, աստվածաշնչում, պտի տասանորդը մեզ տա, տո լավ է, տասանորդը ձեզ չպտի տա է, դուրս է գալի մենք աշխատում ենք, որ իրավապահ համակարգը փող առնի, պլուս,
Ուզում եմ հիմա ուղիղ եթերով դիմեմ մի հատ գեներալի, ինքը լսում է ու լավ գիտի, ուրեմն հանգած չփորձես մեր միտինգներով ու մեր ձեռով այս Արցախի թուլեքից դու փող հավաքես ու հանգած ասես, որ դու լիանի ունես մեր վրա, որ կարող ենք մենք ձեն չհանենք։ Էդ գիտես, որ ասում այդ մինը պրոֆեսոր ինչ ես կերալ, չի լինելու տենց բանում, դուք հիվանդ չեք հոգեկան, բերեք եկանք դատախազության դիմաց, իսկի ոչ էլ ուզում ենք հիմա մեզ ընդունեք, կարողի դեք պարապ ենք մնացել, այդ դուք եք դե պարապ նստած հաշվում, թե ով ինչքան հաղորդում տվեց, ամեն մի հաղորդումը աուկցիոն անում։ Ես ուզում եմ հասկանամ, ժորժ ջան, մանրակրկիտ, մանրակրկիտ, այսպես ամեն ինչ տրվել է, ի՞նչ են քննում, որ չեն քննում, ի՞նչը, սուտ եմ գրել, ես ստորագրել եմ, Արսենը ստորագրել է, մենք սաղը ստո, բա եկեք կանչեք մեզ, ասեք դուք սուտ մատնություն ենք արել, դնենք հանրային, պարզենք մենք սուտ մատնություն ենք արել, թե որոշ մարդիկ փող են առել այս գործով, Երևանը փոքր է, հետո դուք լավ իմացեք, սենց մարդիկ բերնից թուլ են, որ ձեզ մի կոպեկ տալիս են, ուրիշ տեղ սեղանի վրա արա, ախպեր ջան, պատմում են, որ մի կոպեկը բազմապատկում են երկրաչափական պրոգրեսիայով, թե ինչքան փող է եկի հասես դե, ուրեմն տիկին վարդապետյան, հանգարս դու չմտածես, որ դու ես գործը մարտի 1 ես անելու, չի լինելու տենց բան, ես զարմանում եմ մարտի 1-ի զոհերի ծնողների վրա, որ չեն չխճղոտում ձեզ, ուղղակի այդ մարդիկ տեսան, հիասթափվեցին, կոտրվեցին, որ այս երկրում չկա արդարադատություն, այս ինչ եք դուք անում, մի 20 օր առաջ էր, մեզ բոլորի ստեղ ընդունեցիք մեծ խաբարով, 10 գրիչով, մի գրիչ էլ վերցրի, ես տարա ստեղից, ասի բալքի մի բան տանեմ, գործը առաջ գնա, դրանով ստորագրեմ տակը, եկանք նստեցինք, խոսացինք, նախաքննություն ա գնում, կարող դուք 102 հաղորդումից եք են, որ տենց լուրջ դեմքով ասում են, գնում է նախաքննություն, ո՞ր նախաքննությունը, նախաքննությունը ես մեր օֆիսում պրծել եմ, ձեզից մնումը մեղադրանք առաջադրելը, ինչին եք սպասում, սպասում եք, որ այս սաղ թուլափայ, թուլասաստավը, որ իրանց պատճառով մենք հող ենք կորցրել, դուք բաբշե դուք անպատկառ եք էլի, սպասում եք, որ Կոմիտաս Կարապետյանը իր համաշխարային նշանակության էլեկտրիկ կնգան, ինչ էր, Մերի Կարապետյանին տենց հեցերի մեծագույն մասնագետին առնի, գնա երկրից, դառնանք Սամվել Մայրապետյան, թե Պոլոսկովը, տիկին Վարդապետյան, դուք փաստորեն Նիկոլինը չեք հարգում, լուրջ, բա իրան ասեք, թող իմանա ուղիղ եթեր, Պալասկովի մասին ձեր Նիկոլն էր 2 տարի գոռում, որ Պալասկովը մեծագույն հանցագործ է, բա որ հանցագործ է, ուր է, ու այդ նույն հանցագործը Արցախն է թալանել, բա հիմա չասեմ, որ սա կարգին հաղորդում չի, ես իմ ենց վատ ինչ է, ստենդափ է, ես իմ շոու է, ինչ է, ես ով է, Վահե Հակոբյան, ես մարդը Քոչարյանի կազմից իրա մտերիմ, են Քոչարյանի, որ են տակ են անասուն կոմենտ գրողները գրում են, որ ես Քոչարյանական եմ, հա Քոչարյանական եմ, հիմա նեղվել եմ, որ Վահե Հակոբյանը են մի 10 միլիոնը տվել է իրա կնգան, ինչ չի տվել, բա ինչին եք սպասում դու, կարող դու գիտեք սաղը ստեղ գիժ ենք, դուք հետ ես ձեր համար ասեք ընդհանում է նախաքննություն, Նարեկ Ամբարյան, Գեդինը մտնի ամբողջ իրավապահ համակարգը, իրա տերով ու ամեն ինչով, այս մարդ ու աղբերը այս շենքում է աշխատել, կոռուպցիայի դեմ է պայքարը, լսեք, բա էլ հանցագործությունը, ես հիմա ասում եմ, Քյարամյանն էլ, Աննա Վարդապետյանն էլ, եթե սեն շարունակելու են, իսկ իրանք փորձելու են շարունակել, բայց իրանք Նյուտոնի օրենքը չգիտեն, ընենց մի հատ ճնշման կենթարկեմ, կմոռանա շարունակելը, կմոռանա շարունակելը, ու հանգարս չասեք, սա սպառնալիք էր, չէ, սպառնալիքը ձերը լինելն է մեր համար, այսօր մեր երկրի համար ձեր եղելությունը սպառնալիք է, երկին են կորցրել, ի՞նչ եք նստել ընդեղ դատախազական ֆորմանակի, գնում են նախաքննություն, նստեք ձեր նախաքննությունը, գնացեք ես երկրից, թողեք մենք կանենք այդ նախաքննությունը, ես ի՞նչ ա, կամ սրանցից պրծնում ես, մեկ է տենում ես տեն, ասենք են կարգի են Արցախը ծվեն ծվեն արել, գզել լացելու,
երկրի վարչապետ, ի՞նչա, Հովիկ Աբրահամյան, այն ոսկե ունիտազի մանյակը։ Ասենք կերան-կերան ստեղ երկիրը թալանեցին Բոլչի, գնացել է իրա թուլին ուղարկել այնտեղ, թուլին, որ մի հատ է գնա նա Արցախի այդ հիմնադրամից, այս մարդիկ դրամար այսօր փող չունեն, որտեղ ամեն մեկը այդ քողով պետք է ինձ փուճուր բիզնես դներ եւ կապվեր հողին։ Սա ոչ թե դուք պետք է վստահված գույքի յուրացում, աու, դուք պետք է հայրենիքի դավաճանության հոդվածով հարուցվեր գործը, որտեղ նախապես էս ֆոնդեր եղել ա նրա համար, որ ոչ մի հասարակ արցախցի չկարողանա մի հիմնարկ, մի փուճուր սպը բացի ու հող աշխատի ու իրա հողին կպնի։ Այս հատուկ են արևոր այդ այսենց խորըն վերցնեն ու լարեն Արցախից հողներ տան։ Կարողա դուք վատեք, այդ հողը ոչ մեկ իրատանից չի բերել։ Եթե դուք քրիստոնյա ազգ եք, նույնիսկ աստվածաշնչում ա գրած, որ հողը իմնա։ Հողը ոչ մեկինը չի, ես ի՞նչ նվերներ եք անում, ձեր կնանիքին նվեր տվեք, ուզում եք, ձեր աղջիկեքին տարեք նվեր տվեք, բայց հանգարդ մեր երկրի հողին կպել են, ուսես 4 ամիս Արցախը չկա, սաղ լուր են, չի կարա սենց բան այլևս շարունակվի։ Հովիկ Աբրահամյանի թուլ են, ի՞նչ կապ ուներ Արցախի հետ, դրանով էլ հաղորդումը տվել ենք հետ մի շաբաթ առաջ, ի՞նչ կապ ունի նա Արցախի հետ, ու մենակ ինքը չէ, էլ մենակ դուք պատկերացրեք, ինչ Arm Swiss Bank գոյությունի, շվեցարական բանկ, ու մենք ունեցել ենք պատվո հյուպատոս Ֆրանսիայում, թքե մտենց պատվոյի վրա, հյուպատոսի վրա էլ կողքից, պատվո հյուպատոս Վարդան Սերմակեր, որը Arm Swiss Bank-ի սեփականատերն է, բա Arm Swiss Bank-ի սեփականատերը, որ տոկոս չի ա, սաղին տոկոսով փող են տալի, իրա փողերը թողի, գնա Արցախից փող վեկալի, հա, ու ուտի ու մարսի է փողը, ես չեմ ասկանում, կարողա դուք 15 տարինա, սրանք մտածում են ես թոշակի տարիք եմ, ենքանան են նախաքնությունը թոշակ, հա երվի ես գնամ, չեմ գնալու, իրական ես չեմ ուզում են ենցելնի, որ մենք ստեղ շարունակաբար Տիկին Վարդապետյան, դուք տարիքով երիտասարդ եք, բայց կհիշեք 19 թվին Դհոլչի Արտուր Դավթյանի բլակադան ստեղ, հանգարց չմտածեք, որ ձեր այդ քոսոտ քրչոտ են կարմիր բերետ, կարմիր բերետ անց է պրծել են, ոչ մի բանով չեք կարողանալու ձենս կտրեք, ոչ մի բանով, այնպես չանեք, որ մենք ուրիշ քայլերի անցնենք, ասենք ոնց կարող է այսօր այս Գարիկ Աթայանը, որ Միշկա, ռիժի Միշկայի ախպերն է, իրանց լեզվով այտենց գուլյատ անի, կարող է մենք ուրիշ երկիր դիմենք, հա, որտեղ որ են մի քանի օր տարի կալանավորել են, այսինքն դուք ուզում եք մեզ սովորացնել, որ մեր երկրում չկա արդարություն, որ մեզ պետք է որ ստե դառնա Ադրբեջան, որ Հայաստանի հանցագործներին տանեն դե փագեն, սրա մեջ է կա իմաստ, սրանք ասում են Հայաստանը չկա արդարադատություն, սպասեք թուրքերը գան, իրանց կպատժեն, ասենք սա ի՞նչ գործ, սա դեմքի արտահայտությանը նայեք, մենք բա տարեք անալիզի, տեսեք ինչի տակ ապրում, մեռանք ասելով որ սա մահափորձ արե, է լռություն, լռություն, սրա կերած ես, ես մի թեթև նա ես 63 միլիարդը, 5 միլիարդը, ես իմ եվրոները միլիոնավոր, ինչն են նախա քննում, ես չգիտեմ ժողովուրդ ջան, հայ ժողովուրդ սենց իրանք մեզ տանում են կործանման, այսինք ասում են հադե լավ թող գան տենց մի քիչ տե ծվծվան թողեն գնան, ընեց կծվծվան բարաբանի պիրիպոնկեքը ես համակարգի կտրակի, որտև ես ճիշտ եմ, ես ճիշտ եմ, որտեղ իրանք մեր երկիրը ծախել են, դուք է հանցակցում եք, նստել եք, այդ ՍՊՄ փագել եք, այդ Շահրամանյան եք խաղացնում ստեղ, ու սուտի մուտի միտինգներ, բա որ լավ իրավապահ համակարգիք տեսեք, որ միտինգով ա ֆինանսավորում, էլ եմ ասում, չփորձեք այս գործը սարքեք մարտի 1, մարտի 1-ի համար չկան հիմա պահանջատերերը, ես իրականում ցավակցում եմ բոլորին, պրոստ այդ մարդկանց գիր սարքեցին, մեզ մենք շատ ուժեղ, մեր ֆսիխիկան լրիվ նորմալ ա, մեզ չեք գժվացնելու, բայց կարող է գիշերները ձեր տներն են գալու, Միշկայի տուն են գնալու, Կոմիտասի տուն են գնալու, Գարիկի տուն են գնալու, Կարենի պ
papai tu norbeli vira, sahit tanere tere giden, zeci tuleki deprosneri ne giden voldera. Ba vons azgaptira, tu gideken irektaranos nerin ceanaci. Ceanaci vor, asin kiratenar, șase în duesi incitahai, imanan concretov incitahai, uincea, ba vons ti demkov ceanaci. Ba vons ti deprosneri tkem vreknere, asin duc merhoga hanznat. Սրիկայի լակոտ ես, դրամար ես iPhone Pro 15 բռնել, տամ գլխիդ էտ iPhone-ը, բոլորը պտի ճանաչեն, էսա հայրենասիրությունը, էսա հայրենասիրությունը, ես չի իրեմ մեր արցախի ինգերներն էլ էլ արդեն ստեղներն ասել, ասելու բան կունենան էլ երևի։ Մեկ երկրորդ անգամա, որ արդեն ներկայանում է դատախազություն, գլխավոր դատախազությունը, այն առումով, որ հոկտեմբերի 19-ին քրեական գործահարուցվել ու միջև մարտի 1-ն այսօր ու այդ քրեական գործի շրջանակներում կարելի ասած ոչ մի գործողություն չի իրականացվել։ Մի երկու շաբաթ առաջ գլխավոր դատախազությունում բարձության պետներ, մեկ եւ վերահսկող դատախազը իրանք մեզ հավաստացրեցին, որ այդ գործը ընթանում է ու մենք ընթացքում կներկայացնենք։ Մենք մոտ 2-3 շաբաթ սպասեցինք ու տեսանք, որ էլի այդ նույն մարդիկ, ովքեր որ այդ ոնց որ պիկին Մարինա նշեց, միլիարդավոր, միլիոնավոր դոլարներ են վերցրել Արցախի ներդրումային հիմնադրամից ու հետ չեն վերադարձրել, էլի իրանք ազատության մեջ հիմա ասենք իրանց համար վայելում են այդ փողերը։ Հիմա մենք վերջի անգամ երևի թե ներկայացել է գլխավոր դատախազություն, մի հատ կիմանանք նորից իրանք ինչ են մեզ, ինչ կպատասխանեն, նրանց հետո ոնց որ նշվեց, արդեն այլ քալերի կդիմենք, որպեսզի հանրությունը իմանա այդ փողերը ովքեր են վերցրել, ընդհանուր առմամբ ասեմ, ինչ փողերի մասի է զրույցը գնում, մոտ 470 միլիոն դոլարի, որը որ մոտավորապես 175-177 միլիարդ դրամա, մոտավորապես 40-45 ընտանիք այդ փողերը վերցրել են Արցախի ներդրումային հիմնադրամից, հիմնականում այդ մարդիկ եղել են Բակոյի, Սահակյան Բակոյի մտերիմներով, 0.1% վերցրել են ու պարտավորություն են ունեցել, որպեսզի այդ գումարները հետ վերադարձնեն։ Հաշվի առնելով սեպտեմբեր ամսում տեղի ունեցած դեպքերից հետո ողջ Արցախի ժողովուրդը տեղափոխվեց Հայաստանի Հանրապետություն ու մեր տվյալներով մեծամասնություն այդ արխիվային տվյալները, ինչ եղել է ներդրումային հիմնադրամում, թե գյուղ և գյուղի աջակցության հիմնադրամում, տասախ ոչնչացրել են, նու կամ էլ մի մասն են ոչնչացրել, վառել են։ Բայց մենք ունենք այդ տվյալները, ինչի մասի ես խոսում եմ։ Կներես Արսեն ջան, մեկ ասել, մենք ավելի շատ ունենք, քան թե որոշ մարդիկ մտածում են, որ այդ մի 3 կտոր թուղթը նա առ է փախել։ Սախ կա այդ տվյալները, մենք ժամանակի, որ Արցախի Հանրապետությունում Արցախի Հանրապետությունում է գտնվում, 2-3 ամսվա ընթացքում առելի մեծ աշխատանք է կատարել ու այդ տվյալների մի մասը անուններով, հայատերերով, բաժնամասերով սաղ վերցրել եք։ Ցավոք սրտի հիմա ես բաբշե ուրի ձև էի պատկերացում, որ քրեական գործը հարուցվի, որտեղ մենք են ձևի քրեական, ձևի հաղորդում եք ներկայացել հանցագործության վերաբերյալ, որտեղ մանրամասը գրած ամդը պետք է չի, ինչ-որ քրեական վարութ իրականացվի եվ այլ, այն անգամ էր ես իրանց ասեցի, պետք է դրան ձերբակալներ ու սպասել մինչև որ դատը լինի, բայց իրանք ասում են հետաքննություն ա գնում, 4 ամիս ինչ հետաքննություն ա գնում, ինձ այդ այա անհասկանալի, որ սա գրած ա եղել այդ 27 մի դրվագով, որ ներկայացրել 27 միլիոն դոլարի չափ գումար են վերցրել ու սա գրած ա եղել, ով ինչքան բաժնամասն ունի, ում կիննա եվ այլ, հետաքննությունը ավելին ասեմ, որ այդ քնիչը կամ էլ այդ դատախազության շենքից ոչ մեկը այդ հաղորդում ներկայացնածներին ոչ մեկին չէ հետաքննել, չեն ասել այս տվյալները որտեղից ածես, ավելին ասեմ, որ ում վրա հաղորդումա ներկայացրած իրանց հետ չեն հետաքննել։ Հիմա հարց է առաջանում, ինչ հետաքննություն ա գնում, որ ոչ հաղորդում ներկայացրած անձանց են հետաքննել, ոչ էլ այդ թալանչի գողերին են հետաքննել։ Ստեպ ինձ համար կարելի ասած արդեն պարզ ա, ինչ-որ մեկը ինչ-որ մի հատ մեզ գումար ա վերցրել ու սենց երկարացնում են գործը, եթե այդ ձև չի, թող իրանք ապացուցեն, որ այդ ձև չի, թող իրանց գործողությունները ապացուցեն, որ այդ ձև չի։
իրենք մի հատ տպավորություն է ստեղծում, որ մենք այս դատախազության վոլոնտյորներն ենք երևի, կամ իրենց մա փող բերողները outsourcing են արել, էլի մեզ տենց ձրի վարձել են, ասեն դուք աշխատեք, մենք ստեկ ենք, թե որ գործը ինչքան արժե, օրինակ ինձ հետերը տիկին վարտապետ, անես Վարդան Սրմակեշին, այս Լեյցենան Շմիտին, ուրա, խիչ եք բերում, խիչ եք ասում, դու ստե Armswiss Bank ունես, բա իմ այդ Արցախը որ թալանել ես, բա իմ այդ Armswiss Bank-ից 0.1%-ով վարկտուր չես Արցախի ժողովրդի թող տուն առնեն, բա որ դու ընդ էլ լափում ես լա, դու ի՞նչ գործ ունես քու Ֆրանսիայի հյուպատոս եկել ես Արցախի 0.1% փողի վրա, դու բանկի 100% սեփականը, կամ ես քու եսի ինչ ինչ էր անունը, Գևորգ Մաչանյանց, Մաչանյանը Մաչանյանցա բանկի տնորեն, սենց աբսուրդ աշխարը չի լսել, որ բանկի սեփականատերը գնա Արցախից 0.1%-ով վարկ վերցնի ու այդ փողերը հետ չտա, լավ սենց խեղ կատակություն կարալի, ու հիմա ժորդ թող չմտածի, որ սա մենակ փողի հարցա, ոչ, սա հողի հարցա, հողի հողը հանձնվել է այս փողերի պատճառով, ես 100% հիմա ասում եմ, չէ, կամերանը վերցնեն, վարձնանք վերև, այս սեղանին Միկին ինքն է, Միկին ես եմ, թող մեծն Աննա Վարդապետյանը նստի, մի հատ տեսեք ոնց եմ, սկի ակսիոմա է, ապացուցման կարիք էլ չունի, բայց պետք կլինի, ես երկրաչափությունից լավ եմ, ես թեորեման ապացուցեմ, տենամետ իրանց պագոններն ուրա գնալու, հանգարս չփորձեն մեզ գժվացնեն, ես բառացի եմ ասում, այ ինչ անում ենք, այս երեխեքի համար ենք անում, որ վաղը այս հողն է լինի, ես ինչ ուզում եք դուք մեզ բարյուալքեք, որ բոլորը ստեղ հոգնած գնանք, ասենք ես երկրում արդարություն չկա, չկա, մենք ստեղծենք այդ արդարությունը, այսքան չկասկածեք, պրոստը ես անհարմար եմ զգում, որ մենք կինգնենք տարբեր երկրներից ու տարբեր ձևերով, իսկ թե որ ձևերով գիտենք, այն ոստիկաններն եկան, թող գա, կարան գլխարկները փոխեն այդ մորթի, կարմիր բերը դնեն նոր գա, ինչ, այս ա մեր վիճակը, Արտուր ջան, բան ունես ասելու, ավելացնելու, բան ասելու ունեն օրներ, պահանջը նախև առաջ հետևյալն է, էլի ամեն ինչ լինի արդարության ու արդարադատության շրջանակներում, այսինքն ստացվում է մեր երկրում ձու գողացողը գող է, ձի գողացողը շուստրի տղա, հակառակն ընկանք այդ շուստրի տղեկի ձեռը, թուրքի վասալ ենք դառնալու այդ շուստրի, շակերտավոր շուստրի, իրանք սովորաբար ամեն մեկը իրանց գեղի միջին մակարդակի տղեկ են, նեշ չի որ իրանք ինչ-որ փայլում բաներով են, ոչ դպրոց, ոչ համալսարան առանձնապես չեն փայլի, գեղի միջակ տղեկ են, ուղղակի են որ նստատեղով խավիզն են ընկել, դարել են շուստրի տղա, ձի են գողացել, ասում են մենք ինչ ուզենք կանենք, ինչքան պետք է սրան կտանք, նրան կտանք, ձենը կկտրի, լեզուն կփոխի համապատասխան տեղը, բայց մեկը միած սոված ալինում հացա գողանում, հավա գողանում, բռնում տանում նստում են, քրեակադրողական հիմնարկներում էլ տեղ չկա, այսինքն իրական հանցագործներին ազատության մեջ թողածի, սպասում եք ունեցվածքը ծախեն թռնեն, սպասում եք դատավոր դադախազ առնեն, սպասում եք մեզ կոտորեն ձեներս կտրենք, ինչին են սպասում, ինչի, լավ հասկացանք, պրոցես կա, որ պիտի երկար գնա, մի օրում չի լինում, բայց այդ պրոցեսը արագացնելա պետք, խոսքը խոշոր հանցագործների մասին պատճառով մենք կորցրել ենք մեր հայրենիքը, մեր սրբությունները, հիմա հետևյալն է խնդիրը, եթե գործը անելու են, իրավական շրջանակներում անեն, մենք իրավական շրջանակների կողմնակից ենք, եթե չեն անելու, ասեն ախպեր ջան, մենք մեր հախը վերցրել ենք, դուք ձեր գլխի ճարը տեսեք, մենք հասկանանք այլ մեթոդներով պայքարենք, դեռևս ուզում ենք իրավական, որովհետև ճիշտը իրավականն է, իրավական պետություն ենք ուզում կերտել, դրա համար պետք է իրավական ճանապարհով գնանք, կամ գործ անենք, կամ եթե ախպեր իրավական ոչ մի ձև չի ստացվում, չի կարելի մի ամբողջած դռնեդուր գցել, այն դեպքում երբ Արցախում հսկայական փողեր աղել ուղղակի մի քանի գեղի միջակները իրանցով են արել, այդպես չի լինում էլի, կամ ընթացք տան, կամ ասեմ, որ ախպեր ջան, մեր ռեխը կոխել են համապատասխան քանակի փողը, մենք ասենք լավ հասկացանք, դուք ձեր գինը ասել եք տվել են, կտան մի քանի միլիարդ դրամ գողացողը մի քանի միլիոն հաստատ կարա էլի տա, որպես կաշա, այն վերացած կոռուպցիան վերացած ժողովրդավարական բաստիոն երկրի մասնախոսքը էլի մեր մասնախոսքը, եթե այդպես է գիտենանք, եթե այդպես չի ասենք, ձեր ցավը տանենք, ձեր կողքը կանգնացեք, արդարության հասնենք, այդ արդարությունը նույնիսկ այդ հանցագործներին է պետք, որ վաղը գոնե իրանց երեխեքը մարդավարի ապրեն, թե թող որ ունես զուրկ, բայց մարդավարի իրանց երեխեքը ապրեն, ասեն լավ մեր ծնողները երկիրը թալանեցին, կորցրեցին, մեզ հասցրեցին այսօրվան, բայց մենք որպես արժանապատիվ զավակ փորձելու ենք աշխատել մեր հարկերով, մեր պետական պայքարով, մեր պետությունը ոտքի կանգնեցնել նորից, հիմա չի արվում, ոչ են, մեր պահանջը հետևյալն է, արվի ամեն ինչ արդարության շրջանակներում, եթե արդարությունն այն է, որ թալանել են, ճիշտ են արել, երկիրը ծախել են, ասեն հետ է մեր արդարությունը գիտենան, եթե չէ անցնեն իրական արդարության, մենք էլ ինչով կարող ենք օգտակար լինենք, փորձենք նորից ամեն ինչ վերականգնել կամ գոնե եղածը դեռևս չկորցնենք, այսքանը։ Ինձ օրինակ մի բան է հետաքրքիր, Տիկին Վարդապետյան, ասենք որ դու
ինչ քարան ասքի դրանու չեմ էլ ուզում տամ։ Ինչ նախաքնություն ես ան։ Մի օր հարցրել ես այս բանից, այս ռիժի միշկայից։ Ասես լսի այ գեղի ավտարից է։ Մի ծախող Ղարաբաղում, բայց Բաքոյի չգիտեմ ինչ։ Ասենք դու որ եկել ես պատերազմի վաղ, երբ որ ստեղից Արցախ 20 թվին սեպտեմբերին հոկտեմբերին, երբ որ ստեղից մենք բոլորս մոբիլիզացված Արցախ օգնություն ենք ուղարկում, ով ինչ ուներ, ով ինչքան կարար։ Աննա ջան, հարցրել ես սրան, ասել ես ապել դու ո՞ր եկար Դեմիրճյանի վրա տուն առար միլիոնանոց։ Այդ միլիոնը հերը տեր կտակ է, թե Բաքո հերը տեր կտակ է։ Դու ասենք ոչ մեկին, մեկը մի հատ կարմիր գիշ չի կանում, դնդնդնդ տուգանքները գալիս է։ Բասրան չես կան, Աննա, Բասրա աղբորը չես ուզում, այդ կան չես, ասես Գարիկ Աթայան, ես, այս սրան, ես որ տենց գորդը հպարտ տեսքով նկարվել եք, ես հոկտեմբերյանի արտաբակո բան, քեզ ուր դուց, կամ խես հիմա ծախ է, որտև հա խոսքդ շատ գնալու են երկրից, ես փնթիները ասել, գործը կասեցրել ենք, կասեցվեք դուք, սաղը իրար հետ, կաղ ու գժիտեղեք դրե։ Վակտ, մարդու տունը, մարդու անունով, անես չի, որ Մոյշիկի անունով, բա մետ կան չի ասա լսի, հեն վաղ տոր է սաղ հայ ազգը, սաղ սպյուրքը, օգնություն էր ուղարկում, դու խի պատերազմից պախար, այդ թուլա, եկարստ է տուն առար, ութ հատ ավտո ես առե, ութ հատ, պրոստը չեմ ասում, ես կեզ որտեղից, մեկը հարց չի տալի, մեկը չի ասում, այ վայ Հակոբյան, այ Քոչարյանի վերջը, դու ինչ կապ ունեիր Արցախի հետ, պապը տեր Նորշենից եղել, թե տատը Տասկերանից, դու խես գնացեն դեից քանի միլիոն դոլար փող վեկալ է, քո պղնձի մոլիբդենի գործարանում քո յուղով տապակվի, կամ Պոլոսկով, Ռուսաստանի քաղաքացի, դու ուր, ասում է գձեկուրա գձեմոյդոմ, Արցախնուր, դու Պալասկով, իդի պասվայի Պալասի է, դա Սամովը կանցա, ես գորը նազվայցը Նահույի, в Индонезии или в Китае, не помню. Դու ի՞նչ գործ ունես եկել ես Արցախից փող ես տանում։ Այդ Արցախի փողը այս մարդկանց փողն է։ Ու այն ընտանիքների, որ այսօր իրանց 40,000 դրամը, այսինքն փողերը լափեն, բերեն սենց բոմժի պես արցախցիներին քցեն, հա, ասեն գնացեք դուք ձեր գլխի ճարը տեսեք, լուրջ, բայց 470 միլիոնը վեկալեք, հենց իմ առանց դա Դատաստանի, բաժանեք 130-120,000 փախստականի միջև, տեսեք ոնց է ալնում, ում ա պետ ձեր բյուջեն, ձեր բյուջեն դու համար ծախելով սկսեք լցնել, կարակ ձեր նկարներով էլ համարներ ծախեք, տես թող լցվի բյուջեն, կարող է 500,000 դոլար տան, չի աշխատում, երկրում դատախազություն չկա, չկա, ոչ դատախազություն կա, ոչ քնչական, մեզ չսարքեք անորսալի վրիժառուներ, Արցախի իմ հողն է, ես իմ հողի համար կռվող եմ, ով որ էլ կասկածում է, էլ չշարունակեմ, որ բան չլինի, մենք այսօր ձեզնից վաբշե պատասխան, մենք եկել ենք ձեզ տեղեկացնենք, որ էլ անիմաստ մեզ չքաշքշեք, ինչպեսի գործնական քայլեր եք սպասում, ասեմ գործ ումից, իրանցից, մաքսիմում կարող է մի հատ զանգել, ասենք երևի մի երկու սխեմա պակաս ամենաց է, որ չեմ տվել էլի, որովհետև ասենք մի երկու ֆիգուրանտով լավ փողատերա, դուս ամենաց է իրանցից, կարող է կանչեն ասենք Տիկին Պողոսյան բան, մենք հիմա, գիտեք նախաքնության գաղտնիք է, նախաքնության գաղտնիք կա հարգելիս, բայց ձեր գործելավոճի գաղտնիք չկա, լրիվ ակնհայտ է, լրիվ ակնհայտ է, նախաքնության գաղտնիության շրջանակներում իրավապահ համակարգի գործողությունները և դրա արժեքը լրիվ հայտնի է, ես չգիտեմ, եթե սրանք այսքան հստո մտածում են, որ սենց մեր բերանները փագեն, մի հատ վերևից լավա կալբաս չեն գցում, մի կտոր կամ մի հատ պեդիգրի ասենք երեք գնացեք, ուրեմն համ կալբասը կկերցնեմ, համ պեդիգրին կկերցնեմ ու մի 10 օրը ջուր չեմ տա խմել, այդ էս ծարավ կմնան, իսկ որ պետք եղավ իրար հետ կգնանք ծով, ծարավ հետ կգան, որովհետև ի տարբերություն իրանց հարգելիս մեր գործը արդար է, մենք ոչ մեկից անձնական բան չենք ուզում, բայց ինչի՞ թե այսօր արցախցիները անտուն մնան, հելը մենք դրանով էլ ենք զբաղվելու, ինչի համար,
Ինչի՞ համար, որ Վարդան Սրմակեշը, ես էլ նեմ արցախցիների հետ, բա ի՞նչ պիտի նոք Armswiss բանկի դեմը, ասենք էս սրան էս ժամացույց ծախողին, ժամացույցի առևտրականին, ի՞նչ անենք, որ Աննա Ֆրանկ Մյուլլերը ժամացույցի հետ, այդ ժամացույցներն է էլի նվերտվե, որ ձենները կտրել են, այս սրան, Վարդան Սրմակեշ, Armswiss բանկն է, իրա սեփականությունն է, հիմա արցախցիներին պիտի հավաքեն, գնանք իրան ասեն, քե մատաղ, մատաղը տինեմ, կլխավը շորկյամ, այդ որ դու եկե մեր երկրից 0.1%-ով, վարք ես վեկալ է, տարեկան, այմը 0.1%-ով, մեզ վարք տուր, մենք տի տուն առնենք, լսում ես Վարդան Սրմակեշ, ու քեզ հարող մանր-մունր կուսակցուններ կան, տենց իպրթե նենց ռևոլյուցիոներ, ասելու եմ սաղի անունները բնականաբար, հա, պտի արցախցիներին գնանք այդ բանկից, ասենք դե 0.1%-ով վարք տուր հիմա, պտի գնանք Հովիկ Աբրահամյանի տուն, թող ամեն ոսկի ունիտազից մի հատ բան առնի, քերի դնի ֆաստ կրեդիտ, քերի դնի ֆաստ կրեդիտ, արցախցիներին պտի այդ փողը հետ տա, ստե ողորմություն խնդրող չկա, ստե 1% իրանց լափածը մայր գումարն ենք հլը որ հետում, սայա, իսկ եթե իրանք տեսնենք, որ այլ միջոցների են դիմում, այլ միջոցները գիտեք որնա, իմ ու Արսենի վրա գիտեք, չեմ ուզում անընդհատի լացող չենք, մահապորձը եղել, հա, սրանք քանի որ իրանք իրանց ուղեղով իրավապահ համակարգի մի մասը իրավապահ չի, օբրեցինյա, իրանք նաև իրանց դրել են տենց լավ տղուտեղ, դանի մենց ուրիշ աշխարից էլ են, տենց մանր-մունր մարդիկ են վարձում, որ այդ հարցը լուծեն մեզ կյանքից զրկելով, լավ ենթադրենք ինձ մի բան արիք, Արսենի մի բան արիք, կաղաց ֆլեշկեքն էլ տարբեր աշխարհի տեղերից գողանալու, այդ ֆլեշկեքը ձեր մի տեղն է մտնելու մի օր, էսա, եթե իրանք ոչ մի բան չանեն, իրանք մեզ դրդելու են, սենց Բեթմեն ենք դառնալու, չեն իմանալու ոնց ալնելու, սրանք այսօր հայ ժողովուրդ, մի տարանջատվեք էլ արցախցիներից, մենք այնքան հիմա անթասիպ դառանք, սա առաջվա Երևանը չէ, թե առաջները սա փողոցով քայլող չէին, մարդիկ ճանաչելու են պրոստը թքեին երեսներին, սրանք իրավունք չունեն ստե գոյատևեն, ու հլը մենք երկու հաղորդում ենք տվել, հլը մի 40 քանի ունենք տալու, բայց մենք տանք, որ իրանք փող հավաքեն, այդ է թազա հարկի տեսակ այլ, երևի Մարինանգրի մենք փողն առնենք, չկա տենց հարկատեսակ, մենք ասում եմ շատ վճռական ենք, շատ մեր խաղաքարտեր մենք այսօր չենք բացում, բայց վստահաբար մենք կուր ենք, ու ուզում ենք զգուշացնենք, որ որևէ մեկը չմտածի քանակի մասին, որովհետև երևի, չգիտեմ սրանք ինստիտուտ սովորել են թե չէ, որակն է, որակը քանակի է բերում, մեր որակը շատ լավն է, ու մենք շատ կուր իրար կպածենք, որտեղ մեզ փողը չի այսօր իրար կողք վերել, այլ իրականում մեր գաղափարն ու մեր ցանկությունը, քայլերը կանենք, բնականաբար նախապես չենք տեղեկացնի ձեր լրատվամիջոցին, վերջի պահին կխնդրենք, որ գաք քայլը նկարեք ու կտեսնեք, Տիկին Վարդապետյանին կարող եք ուղարկել պրոսեկյուտոր, չգիտեմ որ մեյլով, ու էլի եմ ասում, Не борзейте, господа. Слушай.